Երեկվա ավուշ ընտերությած դեպքը հաստատում եմ, ինքնասպանություն է կատարել պայմանագրային զինծառայող Արմեն Հարությունի ներկարարյանը, 1998 թվականի ծնված, դեպքը տեղնեց է իրենց տանը, այլ բանամասը չեմ կարող ասել, բնականաբար կլինի քննություն. Ինչ վերաբերում մերատատարի դեպքերի խախտմանը, ապա ես կարծում եմ, որ մենք գրեթե չունենք օր, որ նման դեպքեր չլինեն, ուղղակի այդ դեպքերը աստիճաններ կա, քանակ կա որոշակի, որից բարձր ու ցածր իրավիճակը հստակեցվում է։ Վերջին շրջանում մենք բարեբախտաբար չունենք խախտումների այնպիսի աստիճան, որը կարելի է համարել մտահոգիչ կամ աճած որոշակիորեն։ Օրեկան մեկ քանի մինչև 1-2 տասնյակ, չգիտեմ, դեպքերը, հատկապես երբ որ դրամաչափերը փոքր հրաձգային զենքերից են, այսպես կարծես, թե ցավոք մեզ համար դարձել են առօրյա երևույթ։